Տեղեկատվական տեխնոլոգիաներն այսօր մարդկանց հնարավորություն են տալիս մասնակցել հանրային կառավարմանը առցանց տարբերակով։ Համայնքային պաշտոնական համացանցային կայքերը ասվածի վառ օրինակն են։ Այլ հարց է, որ շատ համայնքներ չեն կիրառում մասնակցային գործիքները։ Բնակիչներին զրկելով տեղեկացված լինելու և հանրային կառավարմանը մասնակցելու իրավունքից։ Կարող են քաղաքացիները մասնակցել, ծանոթանալ տեղական ինքնակառավարման մարմինների կողմից իրականացվող աշխատանքներին, ծրագրերին, ավականու որոշումներին, համայնքի ղեկավարի բյուջեի կատարողականին և իհարկե մասնակցային գործիքների միջոցով իրենց կարծիքները հղել, իրենց առաջարկները հաղորդակցվել տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Փետրվարի 8-ին Սևանի համայնքապետարանում տեղի ունեցած սեմինար քննարկմանը ներկայացվեցին Գեղարքունիքի մարզի համայնքների պաշտոնական կայքեջերի աշխատանքը, թափանցիկությունը, առավելություններն ու թերությունները։ Մի շարք գյուղական համայնքներում բացահայտվեցին համայնքային կայքերի վարման որոշակի թերություններ, բացեր, արձանագրվեցին դրանց պատճառները, ընդ որում նաև նախանշվեցին այն մեխանիզմները, որոնց միջոցով հնարավոր է այդ թերությունները շտկել։ Որոշ համայնքներում ամբողջ աշխատակազմը չի ներգրավում համայնքային կայքի վարմանը, ինչը թերևս պարտադիր պայման է, այլ որոշ աշխատակիցներ իրենց ցանկությամբ, հայեցողությամբ տեղեկատվություն են տեղադրում կայքում կամ չեն տեղադրում։ Ցանկության դեպքում կարող են մասնակցել վերապատրաստման դասընթացներին։ Բնակիչները հնարավորություն ունեն առցանց գործիքակազմի միջոցով մասնակցել համայնքային կյանքին։ Օրինակ, ավականո առցանց հեռարձակվող նիստի ժամանակ բնակիչները կարող են իրենց առցանց հարցերն ուղարկել։ Նիստի ընթացքում քաղաքացու հարցը կարող է մցվել օրակարգ և միանգամից քննարկվել։ Բավականին ողջունելի քայլ է և ոչ միայն օրենսդրությամբ ընդունված կամ միջազգային պայմանագրերով ամրագրված, այլ նաև շատ կարևոր է, որ համայնքի բնակիչը տեսնի այն մարդուն, որին ինքը ընտրել է, սա առաջինը, իր ընտրյալի միջոցով ծանոթանային հիմնախնդիրներին, որոնք առկա են համայնքում, և վերջապես համայնք բնակիչ կապի լավագույն միջոցը, լավագույն գործիքը ես համարում եմ այս առցանց հեռարձակումները։ Տեղեկատվական համակարգերի զարգացման և վերապատրաստման կենտրոնը մշտադիտարկումներ է իրականացնում համայնքային կայքերի աշխատանքի վերաբերյալ։ 2016 թվականին Հայաստանում լավագույն կայքերից է ճանաչվել Սևանի համայնքապետարանի պաշտոնական կայքը։ Բավականաչափ լավ աշխատանք և աշխատակազմը բավականաչափ լուրջ աշխատանք է տարել, ամենօրյա աշխատանք, անընդհատ աշխատանք, համայնքապետարանի աշխատակիցների մեծ մասը այդ համակարգով է աշխատում, որովհետև օրինակ եթե դուք բացեք ավականու նիստեր, տեսնեք և ավականու որոշումներ, դա չի նշանակում, որ իրենք արել են, հետո տեղադրել են, իրենք հենց այդ համապատասխան գործիքների միջոցով ստեղծել են այդ ամենը և անմիջապես պահպանելուց հետո այցելուները կարող են դա տեսնել։ Սևանի համայնքապետարանի Սևան Սիթի կետեմ կայքը գործում է 2008 թվականից։ Սևան համայնքի ղեկավարի խորհրդականի հավաստմամբ Գեղարքունիքի մարզի համայնքային կայքերից Սևան Սիթի կետեմը մրցանակային տարբեր տեղեր է զբաղեցրել։ Տարիների ընթացքում մենք կարողացել ենք բավական մեծ աշխատանքներ իրականացնել բոլոր առումներով։ Պաշտոնական կայքեջ ունենալը մեկ խնդիր է, պաշտոնական կայքեջը համալրելը, անընդհատ այդ էջը հարստացնելը բոլորովին այլ խնդիր է։ Իսկ եթե մենք ուզում ենք հանրության ուշադրությունը գրավել քաղաքապետարանի գործունեության վրա և միաժամանակ ձեռք բերել հուսալի բարեկամներ և նույնիսկ գործընկերներ, ուրեմն պիտի պաշտոնական կայքեջի միջոցով նաև որպես իրազեկման գործիք աշխատենք։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ համայնքային մասնակցություն տեղական ինքնակառավարմանը համատեղ ծրագրի շրջանակներում ստեղծվել է Սիլո կետեմ կայքը, որի նպատակն է բարձրացնել հանրային ներգրավվածությունը ապակենտրոնացման և տեղական ինքնակառավարման բարեփոխումների գործընթացում, քաղաքացիներին տրամադրել վստահելի տեղեկատվություն, հզորացնել քաղաքացիական հասարակությունը, արդյունավետ հաշվետու և մասնակցային տեղական ինքնակառավարումը խթանելու համար։ Ծրագիրն իրականացվում է համայնքների ֆինանսիստների միավորման կողմից տեղեկատվական համակարգերի զարգացման և վերապատրաստման կենտրոնի, Երևանի մամուլի ակումբի, ժուրնալիստների ասպարեզ ակումբի, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի, հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնի հետ համատեղ։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաոր։